Հայրենիքային էներգիա։ Նախագծային աշխատանքի մասնակիցներն են Մարիա Դավելյանը, Սուրեն Խուդաբեջյանը, Նարեկ Եվրասարյանը, Ինես Ախաշատյանը, Լյուսի Գանդելյանը, Վարդան Սահակյանը և ես Կանա Երևանցյանը։ Նախագծային աշխատանքի նպատակն է նվազեցնել արտանետումների քանակը, վերացնել կախվածությունը ներմուծվող գազից և կրճատել կլիմայի փոփոխությանը նպաստող գործոնների քանակը։ Էներգիան լինում է երկու հիմնական տեսակի՝ սպառվող և անսպառ, այսօր խոսելու ենք անսպառ էներգիայի տեսակների մասին։ Անսպառ էներգիան նույնպես ունի իր ենթատեսակները։ Դրանք են հիդրոէներգիա, կողմաէներգիա, մաքուր կեսազանգված, արևային պանելներ, գեոթերմալ էներգիա և մակընթացային էներգիա։